Հարցեր քահանային, սիրով կշարունակենք պատասխանել ձեր հարցերուն և կոմենտներուն։ Սիրելի Սերոբ Արեքսանյան, շատ ճիշտ գսեք, սակայն մեծ տարբերություն կա ըսելու եկեղեցին չուլան է և ըսելու եկեղեցին վերածած են չուլանի։ Առաջինը սրբաբղծություն է անտարագույս, իսկ երկրորդը դատապարտում գործած բղծության համար։ Երբ կհիշենք մարգարեներուն խոսքերը, Եսայի, Եզեկիել, Երեմիա, բոլորը նույն ձևով ամբաստանեցին տաճարի ծառաները, որ Աստուծո տունը շուկայի, ավազակախումբի որջի կամ բոռնիկի տան վերածած էին։ Իսկ Քրիստոս անցամբ ծայրացած շուռ տվավ սեղանները և ըսավ. «Իմ հորը տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ձայն դարձուցած եք ավազակներու որջը» Մատթեոս 21:13։ Այս ըսելաձևը ոչ թե եկեղեցվո դեմ է, այլ անոնց դեմ, որոնք բղծած են եկեղեցին, և դա ոչ միայն ընդունելի, այլ նաև անհրաժեշտ մարգարեական ձայն է կրնամ ըսել։ Եվ եթե այսօր վարչապետը կամ որևէ մեկը կվկայե, թե վերածած են չուլանի, հարցի տակ պիտի ըլլա, իրավ է այդ գնահատականը, ում մեղքով եղած է այդ, և երրորդ, առավել ևս, ինչպես դուրս գանք այս վիճակեն։ Քանի որ ի վերջո խնդիրը ոչ թե արտահայտությունն է, այլ այն իրականությունը, որ մենք բոլորս կտեսնենք, եկեղեցին զրկված է հեղինակութենեն, հոգևոր վարքեն, իսկ սպասավորներուն մեկ մասը համարձակ կշարունակե մերժել քննադատությունը։ Այս պատճառով չէ, որ ժողովուրդը աղաղակով կսիրտա, եկեղեցիմը պետք է մեզի ոչ թե թագավորությունը անթակ թագավորով։ Սիրով և օրհնությամբ, սիրով պատրաստ եմ պատասխանելու ձեր բոլոր հարցերուն, եթե կան։